Ջիգարխանյանի ղեկավարությամբ գործող Մոսկվայի դրամատիկական թատրոնը հիմնադրվել է 1995 թվականին։ Համամիութենական կինոյի ինստիտուտում, ՎԳԿ-ում նրա ղեկավարած կուրսի ուսանողներն էին թատրոնի առաջին դերասանները։ Ինչպես մոսկվացիներն են կարճ ասում, թատրոն Դ-ն հիմնադրման օրից յուրահատուկ գույն է ավելացրել Մոսկվայի փոքր թատրոնների ներկապնակին և շարունակում է ինքնատիպ ներկայացումներով մասնակցել մայրաքաղաքային թատերական կյանքին։ Իր թատրոնի բեմում Ջիգարխանյանը խաղացել է Պինտերի վերադարձտուն և Բեկետի կրեպի վերջին ժապավենը ներկայացումներում, իսկ ավագ գործընկերոջ Խորհրդատուի և փորձառու ռեժիսորի դերում մշտապես ներկա է բոլոր բեմադրություններում։ Когда продолжение жизни не имеет никакого смысла. Все, кого мы любили, все ушли в мир иной. Почему же нам за ними не последовали? Да. Знаете еврейский обычай? Какой? Иметь могилу вдоль аллеи, знак особого почета. Да? Существует иерархия мертвых. Ֆրանսիացի ռեժիսոր Լեո Մանի «Սրճարան» կյանքը վարդագույն լույսի ներքո ներկայացումը բեմադրվել է 2011 թվականին և հյուրախաղային այցեքարտ դարձել մոսկովյան դրամատիկականի համար։ Պարզ, անպաճույճ, թույլ լուսավորված բեմը առաջին պահից մելամաղձոտ տրամադրություն է փոխանցում։ Խորքում սառը գունաթափ պաստառ է աշնանային գերեզմանատան պատկերով։ Առաջին պլանում միմյանց զուգահեռ դրված երկու նստարան, սեղան և տապանաքար։ Թոշակառուներ Դեյվիդի և Էդուարդի կերպարները մարմնավորում են դերասաններ Ստանիսլավ Էվենտովը և Անատոլի Կոտը։ Առաջինը հանգուցյալի Ֆլորանսի ամուսինն է, ում հետ կինն ապրել է 50 տարի, երկրորդը սիրած տղամարդը, որը տասնամյակներ շարունակ հավատարիմ ընկեր ու սրտակից բարեկամ է եղել կնոջ համար։ Անսալով Ֆլոյի վերջին խնդրանքին, գերեզմանի մոտ նա բացում է գաղտնիքը և նոր լույսի ներքո է փորձում մեկնաբանել իր և Ֆլորանսի կյանքի դեպքերն ու իրադարձությունները։ Что вы делаете, господин Гальпер? Вы что, рехнулись, что ли? Вы что такое говорите? Я могу это говорить. Я был ее мужем и хочу знать, в каких отношениях вы состояли. Послушайте, на тот момент она не была вашей женой. А мне плевать на вашу кровь. Հիշեցնենք, որ Ջիգարխանյանի ղեկավարած մոսկովյան դրամատիկական թատրոնը վերջերս տոնեց հիմնադրման 20-ամյակը, և այս տարվա բոլոր հյուրախաղերը թատերախումբը նվիրում է իր հոբելյանին։ Լիանա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։